Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Արա ես պարամն ու բիձեն ինչքան թոշակ են, ստանում ես պարամը տակով անում, ոպշմ, տանում պահումը։ Սպիձեն միշտ ասում այ քձի պարավ, գոնը մի հատ կաստյում առաքնեմ, սաղ կյանքս մի նորմալ շոր չհակա։ Պարավն ասում ատով համբերի այ մարդ կմերնես, կարնեմ, կարքեն, սիրուն կհակցնեմ, կտանեմ, կթաղեմ։ Ես մարդը մի օր սուտ մեռու կա դնում, որոնցին մեռել այլի։ Ես կնիկը խառնվում է իրա դագալ, մագալ, ես շատ գիտեմ, ես յանեյան լողացնում բան անում, անի շորը պտի հացնի, մի հատ հին ֆուտբոլկայ ա բերում հացնում, հին բոթազ ա բերում հացնում, ոպշմ, սրան պարկս նմա, նստում ա կողու ու սկսում ա լացել բարձր ձենով գորում, ախր ես ուր ես գնում, ես ուր ես գնում, այ բիձա, մեկը բիձան գլուխը բարձնում, ասում ա տոքրուն եմ լավատ ֆուտբոլ խաղալու եմ գնում։ Երկու ունգեր ոպշմ գնում են ձիկի պլյաժ, հետում են ոպշմ կաֆե ալում, այդ կաֆեի աշխատողին աստում ասում են աղպերստե, ոնց ավ ապշե դվիժենին, սա աշխատողն ասում արա աղպեր ասում ես պցերի կեսը տուբերկուլոզով են հիվանդ, կեսը սպիդ են ոպշմ, ասում ինգրեն ասում աղպեր չի ջոգի վրոձի ինչ ասես, որ ասում դե ասում աղպեր մենակով հազում ա դրանց ենք քունելու։ Արա սկնիկը մարդուն ասում այ մարդին հատ իչի ապցեկը, մի պաշկը գանդոն ար, իրեք հատը պիպետ կար արի։ Ես մարդը հելում էթում է ապցեկը մեկի գժված գալիսըտում, կնիկ եսկու լավը կունեմ, կնիկ եսկու ծնովը կունեմ, ախի այ մարդ կնիկն ասում է ինչ այլ է խես գժվել, ասում եմ մտա ապցեկը ասիմ էդ գանդոն տվեք, ասիմ չկա, ասի դե լավ իրեք հատ պիպետ կը տվեք սաղս 20 վրեզ գժան։ Արա մեկը գնում է բժշկի ասում է բժիշ ջան ինչ անեմ, կնգաս ինչքան քունում եմ ավի անում է, արա դե ասում է գանդոն օգտագործի, ասում է լավ, գնում է մի իրեք ամսից գալիս արա բժիշ ջան արա ցավը տանեմ, դե էլի ոպշմ կնիկս հղիացել է չոքնեց էդ, ասում է խի ինչ ես արել, ոնց ես օգտագործել, ասում է դե ախպես սեքսից առաջ բացում էի, ուտում էի ու քունում էի էլի, բժիշկ ասում է արա հո դու հին մարդ չես արա էդի չեն ուտում, արա էդի հագցնում են կլրի վրա, մարդը ֆռում ասում է արա բա շուտ ասա այդ ցավը տանեմ, ես էլ ասում եմ ես երեք ամիս խեմ ու պակովկով քաքում։ Մեկը գալիս է բժշկի ասում արա բժիշ ջան ես կլիրս ցավում ա ինչի՞ս կլի, ասում ա դե ասա ինչ ես անում որ իմանամ ինչից ա, ասում ա դե սաղ գիշեր կնգաս քունում եմ առավոտը քնից հլում եմ երկու փորել եմ կնգաս քունում հլում եմ, ասում ես դեմի հարևանը քաձ ես ա ոպշմ, ասում ա երկու փորը դրան եմ քունում իշնում եմ առաջի արգը լավ քաձ ունեմ, ասում ա մի երեք փոր դրան քունում եմ էթում եմ գործի տեղ, ասում ա հավաքարարին մի փոր քունում եմ, ասում ա հլում եմ սենյակս քարտուղարուս եմ մի չորսը փոր դոնքում, ասում ա ուտես գալիս եմ տուն, ասում այդ ցավը տանեմ, բայց սաղ դրանից էլի որ կլիգա ցավը, որ ասում է դե լավը բժիշ ջան ես եմ վախեցել էի մտածում էի կարողա ժաշտալուց էլ լինի։ Արա մեկը գնում է բժշկի ասում է բժիշ ջան ես ծվերս կապտել ա ինչի՞ս կլինի, որ ասում է մերեք ունեմ էտի գանգրենայի այդի կտա քեզի կսպանի, արա էտի պտի կդրեն կցեն, ծվերը կդրում կցում են օպերացիային անում ես ետ մա մեկ էլ մի քանի օր հետո հետ ա գալի, արա ասում է բժիշ ջան ես կլիրս էլ ա կապտել ինչի՞ս կլինի, արա ասում այդ ցավը տանեմ ուրեմ ուշացրել ենք, ասում է տվելա կլրի էտ գանգրենան, ասում է պտի կդրենք սիկտիրան ենք, ասում է թե չէ կտա կսպանի քեզի, կլինել են կդրում ես ետ մա մի քանի վաղթ հետո գալիս, ասում է արա բժիշ ջան ասում ես որիս թշերն էլ ա կապտել, ինչի՞ս կլնի, ասում ալը սպասի էլ, էթում ա գլխավորի մոտ հետ ա գալի խնդալով փորը բռնած քմծի ծավոբան, արա ասում է ինչ կլրիս գանգրենը այդ ցավը տանեմ, ոչի բանը չկա գետա ռուսիկից ա գույն տալի պրոստը։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։